Գլոբալ մի խնդիր կա բեռնաթափելու, ստանալ 21-րդ դարին հարիր այլ կարգի բնակավայրեր, որովհետև եւ այսօր գյուղին օգնել։ Չի կարելի ասել, դե լավ, եք սպասենք միանգամից այդ բնակավայրերը կկառուցենք, այսօրվա մարդու խնդիրը բերեք լուծենք, որի պարագայում նաեւ մտածենք, ոնց անենք, որ բեռնաթափենք Երևանը։ Թե չէ այսօրվա մարդուն ասենք, գիտես, սպասի 20 տարի հետո լավ է ալնելու, այդպես չի լինում։ Այսօրվանը լուծենք, բայց գլոբալ ծրագիրը պատկերացնենք։ Մանավանդ, որ այդ գլոբալ ծրագիրը կա, աշխարհում գոյություն ունի, մենք նոր բան չենք հայտնագործելու։ Այդ ամեն ինչը բերելու ենք, դնելու ենք, ու պետք չէ անդադ մեղադրել, որ հայերը օրինապաշտ չեն, հայերն են մեղավոր, այ տեսեք Երևանը միշտ խայտառակ վիճակ է։ Գլենդել քաղաքը հայկական քաղաք է։ Բայց այդ ի՞նչ է, Գլենդել քաղաքը հիմա ձեզ ցուցադրեմ։ Այդ Գլենդել քաղաքի խաչմերուկ է։ Ոչ տեսախցիկ կա, ոչ էլ լուսացույց կա։ Բայց այդ ինչպես են քշում մեր հայերը, չէ՞։ Բա ուր է խցանումները։